Որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը Լեռնային Ղարաբաղից դուրս չգա։ Դուք եւ ձեր կողմից նշանակած իշխանությունը դատարկեց Լեռնային Ղարաբաղը։ Բա որտեղ են կարգավիճակ ստանալու։ Ասում էին, լսեք։ Դուք հասկանում եք ինչ եք ուզում հիմա անեք։ Դուրս գանք, դուրս գանք, դուրս գանք, դուրս գանք, դուրս գանք, դուրս գանք։ Բա այդ որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին ինձել սոցիալական ցանցերով, հասարակական կազմակերպություններով պատինեիք դեմ տալիս, թե ես չեմ թողում, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը դուրս գա։ Բա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, որ Լեռնային Ղարաբաղից դուրս եկավ, այդ կարգավիճակը որտեղ էր ստանալու։ Որտեղ էր ստանալու։ Լեռություն։ Մեր հանձնառություններ, մենք իրանց ասել ենք ձևը, ինչ պետքա անել այդ խնդրի լուծմանը հասնելու համար։ Դուք եք, որ այս ամբիոններից ասում եք եւ զանգում եք մի հատ այնտեղ, ասում եք, չէ, չանեք դա, կանեք ուղիշ հակառակը։ Վերկացեք բոլորս եկեք։ Գիտեք ինչի եք կանչում, որովհետեւ դուք թքած ունեք Լեռնային Ղարաբաղի ճակատագրի վրա։ Ձեզ պետք էր, քանի որ ցույց եք անում այդտեղ 3-4000 մարդուց ավել չեր ավակվում, ձեզ ցույցի մասնակից էր պետք։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին այնքան թունավոր եք Հայաստանի կառավարության ու Հայաստանի ժողովրդից է, ձեզ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը 98 թվականից հետո պետք է աղել ձեր իշխանությունը պահելու համար։ Այսօր իրանք բերել եք որպես ցույցի մատերիալ 5000 դրամով ցույցերի բերելու համար։ Այս եք դու։ Այս է ձեր ճշմարտությունը, այս է ձեր քաղաքականությունը։ Հիմա էլ ուզում եք նույնը անեք Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ։ Պարոնովանիսյան, որ գուբերնիայում լինեք թեմական առաջնորդներ, գնաք սարկավակներ ելնեք խորաններին բան անելով, խունկ ծխելով, կայսրի տիրապետության ներքո։ Ձեզ համար Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը եղել է կա եւ կլինի իշխանության պահելու միջոց։ Դուք թքած ունեք Լեռնային Ղարաբաղի վրա, այլ Հայաստանի վրա, այլ հայ ժողովրդի վրա։ Դուք հացկատակներ եք։ Լեռություն, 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 հարգելի գործընկերներ, հարգելի տիկնայք, հարգելի տիկնայք, հարգելի տիկնայք, լեռություն, լեռություն, հարգելի տիկնայք, ես ուրախ եմ, որ մենք պարլամենտարիզմի նորմալ բան ենք ցուցադրում։ Ծափար, տիկին հանգստացեք, տիկին հանգստացեք, տիկին հանգստացեք, հանգստացեք տիկին։ Պարոն Հակոբյան, պարոն Հակոբյան, լռեք, լռություն դալիցում։ Տիկին Էլինար Վարդանյան, լռություն, լռություն, հարգելի գործընկերներ,